Այստեղ եմ այսօր ներկայացնելու Armenia Art Fair-ը, որ տեղ ունեցավ առաջին անգամ այս տարի մայիսի մեջ, մայիս 11-14։ Պետք է ասեմ, որ ամենասկզբից, երբ որ այդ առաջարկը ստացա թիմի անդամ դառնալու Զարա Ուզունյանից, որը Art Fair-ի տնօրենն է, կասկածներ ունեի ընդհանրապես, որ արժի նման բան կազմակերպել Հայաստանում, հա, այդ հարցերը կային նույն գաղափարի ստեղծողների մոտ էլ, որովհետև բոլորը հասկանում էին, որ գոյություն չունի արվեստի շուկա եւ նման բան կազմակերպելը բավական բարդ կլինի։ Եվ ինչ է ինձ, ինչն էր համոզիչ ինձ համար, նախ խոսակցության մեջ Զարան իսկապես ես զգացի, որ այնքան ոգևորված է այդ գաղափարով, որ արդեն հասկանալի էր, որ կարելի է սարեր շուրթ տալ, հա, ոգևորվածության հանգամանքը ինձ համար միշտ կարևոր է եղել յուրաքանչյուր նախագծի դեպքում, այսինքն միգուցե ամենակարևոր շարժիչներից է միշտ եղել։ Եղել է, որ չեն եղել ֆինանսներ, շատ դժվարություններ, գիտես, որ կան քո առջև, բայց եթե ոգևորված ես, ուրեմն իմացի, որ ամեն ինչ ստացվելու է։ Ուրիշ հետաքրքիր հանգամանք ինձ համար նաև, որ թիմը բաղկացած էր միայն կանանցից։ Ես հետո իմացա, որ մի տղամարդ ունենք, որին ես մինչև հիմա չեմ ճանաչում, վեբսայթի համար եմ պատասխանատու, բայց մեծ հաշվով թիմը կանանցից էր բաղկացած եւ պետք է ասեմ, որ այս տարիների ամբողջ տարիների ընթացքում, երբ կազմակերպում ես ընդհանրապես ինչ որ բան Հայաստանում, պետք է հասկանաս, որ ռեսուրսներ շատ չունես, միջոցներ մարդկային ավելի շատ եւ ծանրաբեռնվածությունը մեծ հաշվով քո վրա է։ Այստեղ անշուշտ էլի յուրաքանչյուրս շատ ավելի բաներ էինք անում, քան պետք է անեինք, այսինքն մի հոգու վրա իհարկե ինչպես բոլորը գիտեն հայկական այդ իրականությունը 10 բան ենք անում, բայց մյուս կողմից ես իսկապես հաճույք էի ստանում այդ բաժանված դերերի բաժանված լինելուց, հա, այսինքն ամեն մեկ ուներ իր պարտականությունը եւ ես գիտեի, որ ասենք ճարտարապետական կամ այնտեղ, չգիտեմ, հարցերով Արևիկն ա զբաղվում, այնտեղ ինչ որ ադմինիստրատիվ հարցերով Արմինեն ա զբաղվում եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ ամենից ես իսկապես հաճույք էի ստանում, որովհետեւ դա հազվադեպ է լինում մեզ մոտ։ Թիմը շատ լավ էր աշխատում։ Լավ, ուրեմն անցնեմ զուտ ֆերին, թե ինչպես բացվեց եւ ինչ պայմաններում, հա, պետք է հաշվի առնենք, եթե պատկերացեք մայիս 11-14 իրավիճակը Հայաստանում, մենք ճիշտ ասած միջով վերջին վարկյան ընդհուպ միջով բացումը Art Fair-ի համոզված չենք կբացենք արդյոք թե ոչ։ Այսինքն ինչքան էլ այդ հույսը լիներ, որ ամեն ինչ լավ կավարտվի եւ կհաղթենք, հեղափոխություն տեղի կունենա, միևնույնն է այդ կասկածը կար։ Ինձ թվում է բոլորը ինձ հիմա հասկանում են այստեղ հայ մարդիկ, ովքեր գտնվում են, եւ այդ ահա որ լարված վիճակ էր, այսինքն դու ոչ կարողանում ես նորմալ PR անել, այսինքն անում ես, բայց ասենք շատ զուսպ։ Պատկերացեք, մեծ ֆորում է, շատերը պիտի իմանան դրա մասին, բայց դու շատ զուսպ եւ համեմատ ձևով ես դա անում, միչեւ որ հասկանաս, ինչով է ամեն ինչը ավարտվելու, հա, ու բախտներս բերեց վերջ-վերջո, որ ամեն շատ լավ ավարտվեց եւ բացումը փաստորեն իսկապես տոնակատարություն էր մեզ համար, այսինքն մենք համ տոնում էինք ինչ որտեղ հաղթանակը եւ բացումը, հա, Art Fair-ը, դա ամողջը համընկավ բարեբախտաբար։ Ուրեմն սկսեմ շենքից, location-ը, հա, որտեղ կազմակերպվեց Art Expo է կոչվում։ Ուրեմն Երևանում այս տեսակ մի հատ կառույց կա, որ առաջի հայացքից նայում ես իր շենքին, մտածում ես՝ «Վաու, նոր տարածք է եւ կարող ենք այնպես աշխատացնել, ինչպես ուզում ենք», հա, բայց իրականում այդքան հեշտ չի։ Նախ Art Expo, երբ որ նայում ենք ու տեսնում ենք, պետք է պատկերացնենք, որ դա զուտ տարածք է, ադմինիստրատիվ դու որևէ օգնություն չունես, այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը քո վրա է։ Այսինքն սա ուղղակի շենք է, որը դու վարձակալում ես քո միջոցառումը կազմակերպելու համար։
Ես հատուկ նշում եմ, որովհետև սովորաբար ուրիշ երկրներում, նույն Վրաստանում, որտեղ նույն տարին կազմակերպվեց, այսինքն այս տարի առաջին Art Fair-ը, դա էլ մի համընկնում եղավ, միանգամից մեզնից հետո, այնտեղ, երբ որ ասում են Expo, Georgian Expo, նշանակում է, որ իրանք այդ ամբողջ փաթեթը ծառայությունների մատուցում են, հա, սերվիսը այսպես կոչված, պատ շարելուց, նկար կախելուց եւ այլն եւ այլն։ Մեզ մոտ այդ ամեն ինչը բացակայում էր, այսինքն այդ ամբողջ ծառայությունը կոնկրետ Art Fair-ի վրա է եղել, Art Fair-ի թիմի վրա։ Այդ ամեն ինչը կազմակերպելը։ Մյուս հանգամանքը, որ կուզեի նշել, դա տարբերությունը մեր Art Fair-ի, այսպես կոչված, որ շատ այնց լոկալ յուրահատկություն ունի, նաև որ մասնակիցները չեն վճարել մասնակցության համար, այսինքն դա էլ մի տարբերություն է մնացած բոլոր հայտնի Art Fair-երից, որոնք սովորաբար գումար են գանձում մասնակիցներից, թե տարածքի համար, թե PR նյութերի համար եւ այլն եւ այլն։ Մեզ մոտ մենք հասկանում ենք, որ սա առաջին անգամն է, շատերը չգիտեն, թե Art Fair-ը ընդհանրապես ինչ է, ֆորմատին ծանոթ չեն, եթե local, այսինքն տեղական կոնտեքստի մասին ենք խոսում, հետեւաբար որոշում կայացվեց, որ մենք, այսինքն ինքը Art Fair-ը ամբողջությամբ fundraising-ի վրա է հիմնվում, այսինքն մենք փորձում ենք գտնել հովանավորներ եւ հաստորեն, որպեսզի ինքը միջոցառումը կայանա։ Սա ուրեմն ընդհանուր տարածքում կարող եք տեսնել, թե ինչպես էին դասավորված պավիլյոնները, տարբեր գալերիներ, ուրեմն մի բան եմ ասեմ, որ շեշտը դրվեց տարածաշրջանի վրա, մեզ համար կարևոր էր, եթե Հայաստանում ենք անում, օքեյ, այսինքն շատ կարևոր է, որ տարածաշրջանը որոշ չափով ներկայացվի եւ մեզ հաջողվեց ունենալ գալերիներ, արվեստագետներ Սիրիայից, որոշ չափով Վրաստանից, Բելարուս, Ռուսաստան, այսինքն տենց պոստսովետական ռեգիոնը որ cover եղավ որոշ չափով եւ ունենք նաեւ հյուրեր Նիդերլանդներից, UK, Գերմանիայից արվեստագետներ ունենք ներկայացված։ Մի խոսքով, ինքը իր միջազգային, այսպես ասած, կոնտենտը կարողացանք ապահովել մեծ հաշվով։ Ընդհանուր մի քանի ուղղակի պատկերներ ցույց տամ, որ պատկերացնեք, թե ինչքան մարդ, ինչքան այցելություն ունենք, հա, իդեպ 3 ոչ ամբողջական 4 օր տևեց, 11-ից 14, բայց մարդիկ ակտիվ գալիս էին բոլոր այդ օրերի ընթացքում եւ հետաքրքիր է, որ 2-7 օրը վերջի օրն էր ու մեզ համար թվում էր, թե ամենապասիվ օրը պետք է լինի, բայց մարդիկ էլի գալիս են կիսատ օրեր, այդ օրը արդեն գալերիները հավաքվում էին, գալիս էին, բողոքում էին, որ ինչու չեք թողնում նայենք, ասենք նույն 2-7 օրը, որ աշխատանքային օրը, միևնույն է, այդ հոսքը կար։ Ու ամբողջ ընթացքում ճիշտ ասած ես հետևելով հանդիսատեսին, այսպես կոչված, որ ինձ համար շատ հետաքրքիր էր տեսնել, թե ինչ մարդիկ են գալիս։ Դե բացմանը իհարկե բացումը պաշտոնական էր, ինչպես տեսնում եք, նախագահն էլ այցելեց ու տարապես քաղաքական գործիչներ էլ կային, այս պաշտոնական այդ բանը կար։ Մի քիչ ծիծաղելի ֆոտոներ եմ ընտրել, այսինքն մատնացույց ֆոտոների շարքը։ Բայց հետաքրքիր է շատ տեսնել, որ շատ պարզ եւ արվեստից հեռու մարդիկ են գալիս, քանի որ ես ապրում եմ ոչ շատ հեռու այս Մերգելյան ինստիտուտից, տեսնում եի հարևանների, ասինքն որոնց ես չեմ հրավիրել, մտկովս չի անցել, որ իրանք հետաքրքիր կլինի, բայց իրանք լսել էին, եկել հասել, հետաքրքրվում էին։ Նույնիսկ շուկայում, այսինքն շրջակայքում աշխատող մարդկանց հետաքրքիր էր ինչա կատարվում այդտեղ եւ իրենք գալիս այցելում էին, հա։ Էլի առանձնահատկության մասին միգուցե խոսելուց պետք է ասեմ, որ անշուշտ Art Fair-ի ֆորմատը ընտեսակա նախև առաջ, որ դու փորձում ես գործեր վաճառել, հա, իր նպատակը վերջիվերջո դա է, բայց քանի որ առաջին անգամն էր ու քանի որ մենք շատ բաներ, այսինքն fundraising էր կողքից եւ մասնակցությունն էինք փորձում ապահովել շատ տարբեր, այսինքն բացառություններ ենք արել, երբեմն կուրատորներ ուղղակի ներկայացրել են արվեստագետների, հա, այսինքն պարտադիր չէր, որ դա լիներ գալերի, այսինքն մենք այդ շատ բաներ, բացառություններ այդ տիպի արել ենք, որպեսզի մասնակցությունը ապահովենք, ինքը ավելի ազատ լինի, ու ինքը արդյունքում տենց փառատոնային բնույթ է գրել շատ, հա, բոլորը հասկանում էին, որ վաճառք է, այո, Art Fair է, բայց միևնույն ժամանակ փառատոն էր արվեստի։
փառատոնի ընթացքում նաև ունեցանք Art Fair-ի բացմանը ունեցանք պերֆորմատիվ ելույթներ, մենք հյուր ունեինք Շվեցարիայից, դա Քրիստիան Զենդերն էր, որը ներկայացված էր Արայ Performing Arts փառատոնի կողմից, այդ համագործակցությունն էլ էր մեզ համար շատ կարևոր, և բացմանը նա ելույթ ունեցավ, այսքան ավանգարդ դասական երաժշտություն էր հնչում. Դիջեյ ունեցանք բացմանը, այսքան ինքնին շատ բազմաբնույթ էր. Սամվել Սաղաթելյանը պերֆորմանս արեց քաղաքական կոնտեքստի մեջ, շատ անսպասելի, այսքան պլանավորված չէր. Եվ Hypopop Gallery-ի հետ էլ համագործակցեցինք, որ իրենց պրոյեկտը արեցին զուգահեռ տարածքում, որ Մերգելյան ինստիտուտն է, այսինքն Մերգելյան ինստիտուտի միջով մենք դուրս ենք գալիս, հայտնվում ենք Երևան Expo-ում, հա, այստեղ լքված տարածքներ կան, որոնք շատ լավ վիճակում չեն, բայց Hypopop Gallery-ն հենց այդ strategy-ն ունի, հա, գտնելու նման տարածքներ, որոնք լքված են կամ չեն օգտագործվում, եւ այդտեղ իրենք կազմակերպեցին Նարեկ Բարսեղյանի սոլո ցուցադրությունը, որը նաև զուգահեռ fashion ցուցադրեցին, հա, Lisa Show։ Մեկ ուրիշ համագործակցություն, որ բացմանը չունեցանք, բայց կիրակի օրը փակվելուց առաջ, դա Visual Gap Gallery նախաձեռնություն էր, մեր իմունն էլ այստեղ ներկա, արվեստագետը, որը նախաձեռնեց այդ workshop-ը, այդ silk screen workshop-ի, printing workshop-ը, գերմանացի արվեստագետների հետ համատեղ, և էլի շատ մեծ խանդավառությամբ ընդունվեց հանդիսատեսների կողմից, երեխաներ կային, այսքան ծնողներ, քանի որ կիրակի էր, այդ օրն էլ այսքան շատ ակտիվ էր։ Դարպես երեխաների ակտիվության հետ կապված այցելությունը ընտանիքների այնքան մեծ էր, որ հասկացանք, որ մյուս տարվա համար պետք է հատուկ երեխաների համար էլ ինչ-որ մի բան մտածենք, չնայած ինչ-որ միջոցառումներ կային, որտեղ իրենք մասնակցում էին, եւ ընդհանրապես ցուցահանդես այցելել իրենց համար հետաքրքիր էր, բայց արդեն մտածում ենք, որ մյուս տարի մանավանդ արդեն օրերը քննարկում ենք եւ հասկանում ենք, որ հունիսի 1-ն էլ ընկնում է այդ ժամանակաշրջանի մեջ Art Fair-ի պարտադիր ինչ-որ ծրագրեր լինելու երեխաների համար։ Սա մի տարածք էր, որ էլի Expo-ի շրջանակներում, բայց մոռացա ասեմ, որ երկու հարկերի էր բաժանված ամբողջ ցուցադրությունը, և առաջին հարկում որոշեցինք, որ լավ կլինի, որ մեծ հաշվով ժամանակակից արվեստը, հայ ժամանակակից արվեստը ներկայացված լինի համատեղ դրսից արվեստագետների հետ միասին, ունքը հարթակ էր, որտեղ մեծամասամբ նոր մեդիա էր ներկայացված, վիդեո արտ, լուսանկարչություն, ինստալացիոն գործեր, և այո, ու շեշտը դրված էր անկախ նախաձեռնությունների վրա, այսինքն ոչ թե գալերիներ էին ներկայացված, այլ համադրող արվեստագետ համագործակցություններ կամ non-profit եւ անկախ կազմակերպություններ կապված ժամանակակից արվեստի հետ, այսինքն Հայաստանից եւ Գերմանիայից մեծամասամբ այդտեղ արվեստագետներ ներկայացվեցին։ Գուցե սոցիալ-քաղաքական կոնտեքստը ավելի շատ այս մասում էր երևում։ Ունենք հետաքրքիր մի ներկայացում նաև Ռուսաստանից, որ կոչվում էր 7-րդ ժամանակակից արվեստի Art Fair։ Էլի հետաքրքիր օրինակ էր այն իմաստով, որ ինքը Art Fair-ը բոլորովին ինքնակազմակերպեր, խումբը բաղկացած էր 7 արվեստագետից Ռուսաստանից, ինքը հիմնադրվել է
Սանկտ Պետերբուրգում եւ իրենք հաճախ ճամփորդում են, տեղափոխվում են, տարբեր քաղաքներում են ներկայանում, այսինքն ինքը մինի մարկետի տենց նմուշ է, այսպես ասած, որ մեզ շատ հետաքրքիր թված, որ մի հատ փոքր արտվեր կարող ենք մեր արտվերի շրջանակներում ներկայացնել եւ նման դեպքերում, երբ որ մեզ շատ է դուր գալիս ինչ որ մի, չգիտեմ, նախաձեռնություն, մենք վերցնում ենք էլի մեզ վրա հրավիրելը եւ այդ արվեստագետներին ներկայացնել, հա, նման բացառություններ նույնպես անում ենք։ Մեզ մոտ ներկայացված գալերիներից կային ոչ միայն Երևանում գործող գալերիներ, նաև Գյումրիից, օրինակ Gallery 25-ն էր ներկայացված։ Ափսոսանքներից մեկը այն էր, որ երկու բավական տենց ակտիվ եւ դրսում ներկայացվող գալերիներ ունենք, որ ակտիվ նկատի ունեմ, որ հենց վաճառքի տեսանկյունից, որ կարողանում են վաճառք իրականացնել, այդ երկու գալերիները չներկայացան մեզ մոտ, դա Արամեն գալերիներ եւ Գալա գալերին։ Անհասկանալի է, ճիշտն ասած, պատճառը ինչու չմասնակցեցին։ Վերջովերջո մենք ուզում ենք ստեղծել մի հարթակ, որտեղ բոլոր այդ գալերիները գործող Երևան, որտեղ երբ որ գալիս ես քաղաք, արտասահմանցիների համար հատկապես շատ դժվար է հասկանալ, թե ինչ կա քաղաքում, հա, եթե մեկը չլինի, որ իրենց ուղեկցի, ասի, այստեղ կարող ենք գնալ կամ այնտեղ, այդ գալերիները լավ չեն երևում, ոմանք նույնիսկ փակ են, դու միայն զանգելով կարող ես այցելել իրենց, եւ սա art fair-ը ինստում է այն նախադեպերից է, որ կարող է այդ բոլոր գալերիների գործունեությունը դարձնել ավելի տեսանելի, ել չեմ ասում, որ իրար կարող են ճանաչել, հասկանալ, ով ինչ արվեստագետների հետ է աշխատում եւ ինչ եղանակով։ Մի խոսքով տեսնենք, հուսով եմ հետագայում այն գալերիներ, որոնք չմասնակցեցին, կմիանան։ Ընդհանուր ինձ թվում է սա էլ միլենիումն է, Բելարուսից ունենք երիտասարդ արվեստագետներ, դա էլ մեր շեշտավորումներից մեկն է, որ որոշել ենք ներկայացնել երիտասարդ եւ այսպես կոչված ոչ շատ հայտնի արվեստագետների կամ գալերիների եւ այս տարվա մեր այսպես կոչված միլենիում անվանտակ գնացին Բելարուսիայից լուսանկարիչներ, որոնք ներկայացեցին մի քանի արվեստագետների։ Այսինքն էլի սա representation, այսպես կոչված representation տարբերակն է, ոչ թե գալերի էր ներկայացված, այլ կուրատորներ, որոնք ներկայացնում են երիտասարդ լուսանկարիչներին։ Սիրայից ունենք refugee փախստական արվեստագետներ ներկայացված եւ Լոնդոնում տեղակայված եւս մի գալերի, որը էլի սիրացի արվեստագետներ էր ներկայացնում։ Եվս մեկ հետաքրքիր ներկայացում 6 արաբ կին արվեստագետների ներկայացում էր Լիզի Վարդանյանը, որը էլի երիտասարդ կուրատոր է եւ ապրում եւ աշխատում է Լոնդոնում։ Ամբողջ ընթացքում ճիշտ ասած ինձ շատ հետաքրքիր էր էլի հանդիսատեսին հետևել, թե ինչ հետաքրությամբ ինչ ռեակցիաներ են լինում եւ այլն։ Ինձ համար որպես կուրատորի, երբ որ ցուցանդեսը լինում ավարտվում է, հաջորդ էտապը հասկանալն է, թե ինչ տեսակ հանդիսատեսը գալիս քեզ մոտ, հա, ու ինչպես աշխատես իր հետ։ Մյուս կարևոր ուրեմն մասերից մեկ art fair-ը այն էր, որ մենք կրթության վրա ելենք փորձում որոշակի շեշտ դնել եւ ունեցանք շարք քննարկումների, դասախոսությունների եւ դրանցից մեկ այն էր, որտեղ Սուսաննան Գուլամերյան մասնակցում, Գյորգ Շելհամերը եւ Նազարեթ Կարոյանը, հա, խոսում էին այսքան թեման, մի քիչ մոտ է նույնիսկ մեր այսօրվա քննարկման թեմային։ Եվ մյուս մեր հյուրերից մեկը դա Slavs and Tatars կոլեկտիվն է, որ էլի բավական հայտնի արվեստագետներ են եւ պերֆորմատիվ լեկցիաներով, գրքի պրեզենտացիաներով են սորաբար հանդես գալիս, իրենք էլ մեր հյուրեր եղան, ինչ համար շատ ուրախ ենք ու դասախոսությունը մեծ հաջողությամբ անցավ։
Այսքանը։ Շնորհակալություն։ Եթե ինչ-որ բան, հա։ No, it's okay. For the future. Սա վերջում դրեցի, սա դեռ այսքան ընթացքի մեջ, պաստառը, որը դեռ ընթացքի մեջ է, բայց ուզեցի ինչ-որ այնպես պատկերային մի բան դնել վերջում, սա ապագան է արդեն։ Ապագայի հետ կապված ուղղակի ասեմ, որ ինչ որ միլենիումը նշեցի, որ ունեցանք եւ անպայման շարունակելու ենք այդ գիծը, այսպես կոչված նոր անուններ անվանտակ անպայման կլինեն, կունենանք այդ սեկցիան։ Մի խոսքով, ինձ հույսում եմ, որ ամեն ինչ ասեցի, բայց եթե ոչ Զարան Ուզունյան տնորեն այստեղ, եթե հանկարծ ինչ որ բան մոռացել եմ, կարող եք ավելացնել։ Մերսի շատ։ Եվա ջան, բարի օր, շնորհակալություն պրեզենտացիայի համար, հրաշալի բաներ կազմակերպած։ Ես ինքս կարողացա լինել, ոչ ամեն օր իհարկե, բայց ընդհանուր առմամբ ողջունում եմ, որովհետև դա Հայաստանի համար մեծ իրադարձություն էր եւ հուսամ կունենա շարունակություն, վստահ եմ, այսինքն կուզենայի մի քանի հարց տալ։ Առաջինը ուղված, այսինքն ինչն է ձեր հետաքրքրությունը այն առումով, որ եթե դուք գումար չեք վերցնում գալերիաներից կամ արվեստագետներից, այսինքն իմ վախը միայն նրանում է, որ չլինի այնպես, որ շարունակություն չունենա, ֆինանսները սպառվեն կամ մարդիկ, ովքեր որ ֆինանսավորել են, այսինքն ինչ հիմքերի վրա եք շարունակելու, ինչքանով եք լուրջ վերաբերվում նրան, որ նա լինի շարունակական եւ մշտապես ամեն տարի կազմակերպվող հարթվեր։ Եվ երկրորդ հարցը, այստեղ նշեցիք, որ գալա արդե եւ Արամեն չեն մասնակցել եւ դուք կուզենայիք, որ մասնակից լինեին։ Ես ուզում եմ դրա հակառակը ասել, որ ես օրինակ տեղյակ չեմ եղել, ուզում եմ իմանալ ինչ պրինցիպով եք ընտրում կամ հայտարարում կամ ինչպես կարող են գալերիաները մասնակից լինել կամ անհատ արվեստագետները, ոչ գալերիաները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Երևի վերջից սկսեմ, եթե ինչ-որ բան մոռանամ, ինձ կհիշացնեք։ Նախ ասեմ, որ մոտեցումը արտֆերի այս տեսակ է։ Անհատ արվեստագետներ դիմել չեն կարող, որովհետև արտֆերը մի հարթակ է, նախատեսված նախ եւ առաջ ցուցասրահների համար, որոնք ներկայացնում են որոշակի արվեստագետների, հա՞։ Սա մեկ։ Երկրորդը մեզ համար շատ կարևոր էր, որ ցուցասրահը ոչ թե սոլո արտիստ ներկայացնի, այլ գոնե մի քանի արվեստագետ։ Այսինքն զուտ նկատառումը այն էր, որ գործունեությունը ցուցասրահի ավելի լավ երևա, հա, հետագա միգուցե, հա, այսինքն այնտեղ կար նույն Արմինե Անտիկյանը, ուղղակի իրանց տարածքը մի քիչ ավելի մեծ ստացվեց, դիմացը բանի նույնիսկ 8 արվեստագետ էին ներկայացրել, հա, այսինքն կային գալերիներ, որոնք իսկապես այդ խնդիրը տեղավորելու նույնիսկ խնդիր ունեին, թե ինչպես ամբողջ այդ գործունեությունը կարողանան ցույց տալ։ Ինչ վերաբերվում է վճարմանը, սա ուղղակի սկիզբն է, որ մենք որոշում ենք կայացրել, որ քանի որ արտֆերը նոր է, մարդիկ պետք է նախ եւ առաջ հասկանան ֆորմատը, այսինքն շատերը այդ ֆորմատին ընդհանրապես ծանոթ չեն, հա, ոնց որ աուկցիոնը նոր Շուշան պատմում էր, որ խնդիր ունեն, չգիտեն ոնց իրենց պահեն, ոնց պիտանեն եւ այլն, այդ ինչ որ չափով, այսինքն եթե արտֆերը մի քիչ ավելի հեշտ ֆորմատ է, այն իմաստով որ ինքը ցուցահանդեսային է, այսինքն չի պարտադրում մարդկանց որոշակի ձև պահվածք եւ այլն, բայց ֆորմատը իսկապես նույնիսկ մենք հետո հասկացանք մասնակիցների համար նույնիսկ շատ հասկանալի չէր ու պարզ չէր։ Ընթացքում տեսանք, որ որոշ գալերիներ նույնիսկ price list չէին դրել իրանց սեղանի վրա, այսինքն մենք հասկացանք, որ մինչև Artfair բացել է գոնե այս տարի, մենք պետք է այդ նախապատրաստական աշխատանքներն էլ անցկացնենք ցուցասրահների հետ, որպեսզի իրենք լավ հասկանան, թե իրենք ուր են գնում ու ինչի են մասնակցում, հա, գլխի մեջ թվում է, թե գիտեն, որ հա, պետք է փորձենք գործ վաճառել, բայց պատրաստ չեն դրան վերջ-վերջո։ Եվ վճարման հետ կապված, այո, մենք հետագայում դա կլինի իհարկե, ուղղակի գտնում ենք, որ դեռ շուտ է։ Ինչ որ վճարում կլինի այս տարի, բայց զուտ ռեգիստրացիայի հետ կապված եւ PR նյութեր ապահովելու կատալոգ տպագրեցինք, մենք անցած տարի որելի ձրի էր, այսինքն ոչ ոք դրա դիմաց չվճարեց։ Ամբողջությամբ ինքը fundraising-ի վրա է հիմնված, sponsorship-ի վրա։ Ինձ հետաքրքրում է, ասացիք, որ նպատակներից մեկը վաճառքներ, եթե ոչ գլխավորը, ապա ինչ ռազմավարություն էիք մշակել վաճառքներ իրականացնելու համար եւ որոնք էին դրսի արվեստագետների շահագրգռությունը այստեղ ներկայանալու։
Ուրեմն դրսի արվեստագետները ի տարբերություն Հայաստանում ապրող արվեստագետների շատ լավ տեղյակ են, թե ինչա նշանակում art fair, հա, այսինքն այն արվեստագետները, որոնք դրսում արդեն ունեն այդ փորձը մասնակցելու art fair-երի, իրենց ուղղակի հետաքրքիր էր, թե նախ գալ հասնել Հայաստան, տեսնել, թե այստեղ ինչպես կարելի է այդ ամեն ինչը իրականացնել, այսինքն նոր տարածքներ գնալ, ուսումնասիրել բոլոր արվեստագետների համար միշտ հետաքրքիր է, անկախ նրանից, թե ինչ արդյունք կունենաս։ Երկրորդը, մենք իհարկե փորձել ենք ապահովել որոշակի չափով այդ գնորդների ներկայությունը, մենք որոշ քանակություն գործերի վաճառվեց art fair-ի ընթացքում, որ դրա սպասելիքներն էլ շատ մեծ չէին, եւ շատ ուրախ ենք, որ ինչ որ վաճառք տեղի ունեցավ այնուամենայնիվ, հա, եւ այսինքն դա ընթացքի մեջ է, սկիզբը շատ դժվար է, բայց տենց ոնց որ եղավ, վերջ-վերջո ես կարծում եմ, որ բավական հաջողեցինք եւ ապագա ունի ինքը, եւ Արևիկին մոռացա ավելացնել, ասել, որ անշուշտ ամենասկզբից, երբ որ պլանավորած էր art fair-ը կազմակերպել, ամենամյա պետք է լինի ինքը, այսինքն ամեն գնով պետք է փորձենք հաջորդ տարին եւ այն մյուս տարին իրականացնել, հա, ու ամեն տարի մենք ինքներս դեպ սովորում ենք, այսինքն ամեն տարին ինչ որ մի հատ նոր փորձառություն ունես համար։ Իհարկե, այսինքն open call-ա լինելու շուտով այդ մոտ 2 օրվա մեջ, եւ դուք կարող եք հետեւել ուղղակի մեր կայքին եւ դիմել։ Սարգո։ Բարև Եվա ջան։ Անընդհատ ունձեր խոսակցության ընթացքում ասում ես արվեստագետները, բայց միևնույն ժամանակ նշեցիր, որ արվեստագետները անհատ չեն կարող դիմել մասնակցելու համար, մի քիչ շփոթվել եմ այդ առումով, որովհետև հարց եղավ, թե արվեստագետները իրենց բայց ընթացքում էլ ոնց որ ես դրսից մասնակցող գալերիների ոնց անունները կամ բան կուզեի ավելի իմանալ, ասենք ինչ գալերիներ մասնակցեցին, կամ նշեցիր, որ նաև դուք սպոնսոր եք արել, որ Ռուսաստանից 7 իմ բաները կան ոմանք, մնացածները իրանք, այսինքն իրանց ուժերով եկել են, մի քիչ ավելի դա երևի մանրամասն կուզեի պատկերացնել ոնց է լինում։ Ասեմ, որտեղից են իրենց ուժերով եկել, Նիդերլանդներից են եկել իրենց ուժերով են եկել UK-ից, էլ որտեղից, Սարայից չեմ հիշում, իրենց ուժերով Դուբայ, Նիդերլանդս, ու UK, այդ երեք երկրներից գալերիները իրենց ոնց որ որոշ չափով, հա, էլի տենց ամբողջական չէ, այսքան կիսով չափ չենք կարող full sponsorship ապահովել, ասենք մնալու տեղը, այդպես։ Ուրեմն մենք ունենք պավիլյոնի տեսանկյունից 19 պավիլյոն ներկայացված, եւ քանակություն արվեստագետների դժվարանում եմ ասել, երևի 100, հա, օքեյ, դենց եթե բաժանում անենք representation եւ gallery, gallery-ները ավելի շատ էին, representation-ը քիչ ավելի քիչ։ Ընդհանուր 19-ն։ Can I ask in English? Yes, of course. I want to ask, like, since you didn't have a participation fee and it was opened for people or galleries to participate, did you have to turn people down, because obviously the art fair space is limited? So maybe there was more people willing to participate than you could house in the building, and if so, was there like a general theme you were following in choosing galleries and artists? Mm-hmm. And whether you had something like quotas, like was it important for you to have a several, like an amount of female artists represented, of political artists represented, and so on? Okay, now this is a question that I should ask, answer like on personal level and also on the status of art fair. Yeah, as a curator myself, of course, I was interested in more like social political issues, and that's why this open space was organized, like on the first floor, where we could represent, for example, contemporary art, like media-wise and content-wise. Yeah, so it was like more free in the sense that, okay, you are not obliged to have a pavilion, so it's like, yeah, and mostly new media. But in general, I wouldn't say that we have space problem in the sense that we didn't have enough space. There was no such thing. And
the only limit that we are representing like contemporary and modern art, yeah? So this is kind of criteria like very general. Of course, we can still discuss what is contemporary and what is modern, but we are still working on structuring of the art fair, and we will have selection committee, international selection committee, and these people, they will make this selection. So we try to be as far as is possible, like of course we coordinate and we are responsible, but we try also invite people to be part of this somehow. Professionals, of course. Thank you. Thank you. Ողջույն, ուրեմն քանի որ Visual Gap-ի մասին մեկ հատ նկար ցույց տվեցիր, ես ուզում եմ ֆորմատի մասին ամեն դեպքում, որտեղ Visual Gap-ը դա online հարթակ է եւ նպատակը որ երբեք դա չգրանցել եւ ինձ շատ հետաքրքիր է որ դա ինչպես կարա աշխատի, այսինքն ունենալով վիրտուալ տարածքում մի հատ տարածք մշտապես ինչպես դա կարող է աշխատել եւ ուզում եի հենց հարցը դրան տալ եթե արդյոք չգրանցված կազմակերպությունը կարող է լինել մասնակից art fair-ի ժամանակ ուրեմն մեծ հաջողով պատասխանամ այդ հարցին այդ նույն հարթակը որ ես եմ վարում եւ կոչվում է suburb այն նույնպես գրանցված չի եւ միայն online տարբերակով տեսանելի անթատ տարածքները փոխող մշտական իրա տարածքը չունի անգամ, այնպես որ դա խնդիր չի, մենք այդ տեսակ ֆորմալ բաների հետևից այդ տիպի ռեգիստրացիա կա թե չկա, չենք ընկնում, ավելի շատ գործելակերպի մասն է խոսքը գնում, հա, դա ավելի կարևոր է։ Եվ օնլայն գալերիներ ներկայացվելու են, դա էլ խնդիր չի։ Ու դա մի ֆորմատ է, որ արդեն որթեգրել ենք եւ ողջունում ենք։ Արվեստը եւ նոր տեխնոլոգիաները դա էլ մի սեկցիա է, որ art fair-ի բակացիչներից մեկն է լինելու։ Եվ մի հատ կներեք, մի հատ հարցել, երեք մի քիչ շոշափեցինք այդ թեման, կուզեի բայց ավելի մանրամասնել երիտասարդների հետ աշխատանքա, նոր սերունդի հետ աշխատանքը, ինձ համար շատ կարևոր է դա, իրենց ներկայությունը։ Կուզեի իմանալ, որ կարող է այդպես ֆորմատով դասախոսություններ լինեն, օրինակ, որ ինչպես կազմակերպել գալերիաներ, հենց այնտեղ սկսնակ արվեստագետն է կամ ինչպես խմբավորումներ կազմակերպել նմանատիպ դասախոսություններ կարող է լինել խմբավորումներ լավ չհասկացա կամ խմբեր կամ կազմակերպություններ որոնք կարող են վերաբերող թե ինչպես կարելի է կազմակերպել գալերի կամ կարծում եմ եւ միջոցներին եւ ինչպես խմբավորվել գալերիաների ապագայում գալերիա ունենալու համար, հա, որտեղ գալերիան մի քիչ ֆորմալ անուն է, բայց չեմ ուզում հենց այդպես ասեմ, բայց դե մենեջմենտին վերաբերող հարցը ես ասեմ ուղղակի, որ կրթության վերաբերող լինի դա մենեջմենթը, ուղղակի արվեստ, դասախոսություններ, workshop-ներ, դա այդ մի ծրագիր է, որ մենք պարտադիր ունենալու ենք ամեն տարի։ Եվ այդ topic-ներից մեկն է, որ մի օր անշուշտ մենք դրանք կանրադառնանք։ Հիմա արդեն ինչ որ բաներ փորձում ենք ֆիքսել մյուս տարվա համար, այդ նկատառումը հաշվի առնենք։ Hi Eva. For many years, the sponsors of this art fair are my close friends, and for many years we've been talking about this art fair, and I'm so happy it finally happened. I wanted to ask you about the location. Is it the same location every year? I feel that you can do better. The dates, are those the dates always? Just wanted to kind of confirm about location, about dates. Okay, yeah, this year we still stay in this space, yeah, because in Yerevan it's really difficult to find appropriate one, like to find the space which is really good for the art fair. Like imagine this is not just an exhibition or project that you can go like to any space and say, okay, here I am and I do what I want to do. There are many difficulties, like the format itself is different, like imagine. So that's why we were trying to find another one for this edition, like upcoming edition, but unfortunately we didn't succeed because really we don't have a big choice here. I hope in next years just some new spaces will appear in the city and we will be able to change it, but for now we still stay in Expo. We just will try to make it like more
comfortable this year, yeah? And what else I had to say? About dates, yeah. So actually we didn't announce yet. Zara was saying like, yeah, too early, but we are discussing these dates now. Like it's 31 of May and until 3rd of June. We have time for one more question. I know Armenia had the first children's art museum in the world, and it was quite a remarkable place. So I was very happy to hear that you want to include very young youth in the show. And I was wondering, are you thinking of the children also as the artists, not just as sort of consumers of culture, but producers of culture? You know, like to talk about children in that way, it's really difficult. I myself, because I was involved in education, art education, like sphere also, and I have to say that even young people who are much older, they are not sure if they want to become an artist, yeah? But another question is that we will give this opportunity. So there will be some workshops organized for children too, so they will be really involved in this creative process. And if they will become an artist or not, this we can't really guarantee. But we will try to make next edition like really with their participation, at least on 1st of June. We will see, 1st or 2nd. Yeah. Thank you, Eva. Thank you, everyone. Thank you very much.